Ինձ երկիրը փոխվում է։ Սկսում են զարգանալ խոշորի։ Մենք արի մոնոպոլիստի։ Այսօր մենք հայտնվել ենք մի վիճակում, երբ որ տնտեսության շուրջ 55%-ը մի քանի տասնյակ մարդկանց զրկի։ Իդեալոգիա գաղափարախոսությունը, որ ես եմ բերում, բերում եմ նաև 90-ականների գաղափարախոսությունը, նորից պիտի արտադրել ու ստեղծելու կարողությունը տամ ժողովրդի։ Պիտի առաջինը, պիտի թույլ տան նույն գյուղում, որպեսի օրենքը փոխվի, վերջին իմ օրենքը փոխեցի 2020-ին, նորից առաջնային իրավունքը տան գյուղացիական տնտեսությանը։ Գյուղացիական տնտեսությունը դարձնենք իրավունքի սուբյեկտ։ Գյուղան բերելու կոոպերացիան։ Ամեն գյուղում, այդում վերին արտաշատում, բոլոր նրանք, ովքեր ունեն հող, կստանան նաև պետությունից պայ, պետությունը փողը կդնի, կստանա պայ, երկու ձեռնարկությունում, մեկը ագրոսերվիսի մեջ, մեկը վերամշակող ձեռնարկությունում, սա նախկին կոլխոզը չէ, սա պայատիրական հիմնարկ է, հողի մասնավոր սեփականությունը չի վերանա։ Մեզ պետք է ընդամենը 850 միլիոն դոլար ներդնել, որպեսզի գյուղերում մենք ստեղծենք մոտ 1500-1800 նման կոոպերացիա։ Այսինքն ձեր գյուղում դուք ոչ միայն ձեր հողը կմշակեք, դուք որոշակի ժամանակ որպես փայտեր կմշակեք, կաշխատեք նաև այդ կոոպերացիվում։ Դուք ոչ թե խաղը կծախեք, այլ կծախեք կինենյութը, ոչ թե պոմիդորը կծախեք, այլ պոմիդորի պաստան, ավելացված արժեքը կմնա ձեզ։ Ես ես առաջարկները 100 անգամ արել եմ, 96-ին հեռացել եմ, չեմ ասել անել։ Մենք հասնեցինք արել հողի ռեֆորմը, բայց դա պետք է դառնա ագրարային ռեֆորմ։ Ես վերջերս խոսեցի իշխանությունների հետ, գործող գյուղնախարարի հետ, նրանց մտադրությունը խոշորացնել նա ձեզ, խոշորացնել, որ հեշտ կառավարեն։ Ինչ եք ուզում գյուղում նախատեսել, մենք կնախատեսենք գների պետական սուբսիդիա, ասենք ծորենը կամ պոմիդորը, պետությունը կտա 10 կամ 15 դրամ, անկախ գնից, որ դուք կվաճառեք, կվաճառեք 50-ով, գնաք պետությունից էլ 10 կստանաք, դրանով մենք խրախուսենք քաղաքականությունը։ Մեր քաղաքացունը կտարբերվի այսօրվա քաղաքացունից, այսօրվա քաղաքացունը բերում են ձեզ իբրտե այժմ պարտանիտ են տալիս։ Մենք ասում ենք այժմ պարտանիտ տղեք, փողը տվեք, դա բավական իրանց մթերած մթերքների դիմաց, արտադրած մթերքի դիմաց, որովհետև երբ որ դուք այժմ պարտանիտ եք տալիս, սուբսիդավորում եք մատակարարին։ Ես կուզենայի, որ դուք հասկանաք նաև ինչ եք անելու ագրոսերվիսի բնագավառում, պետությունը փող կդնի, կստեղծի ագրոսերվիսի հիմնարկ, և այն գյուղացիները, որոնք ուզեն այդ տեղ աշխատել, կդառնան փայատեր։ Այս որոնք աշխատեն միայն նրանք, ում հողը մշակվում է, վարձու աշխատանք այդտեղ չի կիրառվել, իրենք էլ աշխատելու են իրենց ագրոսերվիսում, կոոպերացիվում։ Այս ձևով մենք գյուղը վիճակից կանենք, վերին արտաշատ գյուղը, այսինքն մարդը բացի այսօրվա իր հողից կունենա փայ, որը վաճառելու իրավունք չունի, թողած գնաց գյուղը դակորում է, պետք է ասնի մյուս փայատերերին, կունենա փայ ագրոսերվիսի ձեռնարկության մեջ և կունենա փայ վերամշակող արտադրության մեջ։ Մի քանի այլ ծրագրեր էլ կան, գների սուբսիդիան մոտ 90 միլիարդ դրամի վարկի դուրս գրում է, ես մենք գտնում ենք անարդար է, վարկի դուրս գրում է, սոր հանրապետության մոտ 90 միլիարդ է, որովհետև 2008, 2009, 2010 երաշտի տարիներին նրանք, որոնք հատկապես մի քանի բանկերից, այդ թվում Ակբա Կրեդիտ Ագրիկոլ բանկից վերկել են վարկեր, մնացել են տոկոսի տակ, երբ որ երաշտ եղել և պետությունը օգնել է խոշոր բիզնեսին, չի եկել, չի օգնել գյուղացիներին, դրանց տոկոսները մենք դուրս կգրենք պետության հաշվին։ Դա հստակ, ես ես խոսք եմ տալիս, դա ընդամենը գումար չի կազմում իրենից։